ամեն ինչում երիտասարդությանը մղում է դեպի անգրագետ քայլերի։ Գրքի փող չտա, փող չունի գիրք առնի, որ գիրք կարդա անգամ։ Մի հատ բան են արել։ Իրան չի ուզում ես երկրի վիճակը, որ սես սուսուփուս փախնում գնում ես, վիժած։ Ես պահանջում եմ, որպեսզի մեր երիտասարդությունը Վախենում է ժողովուրդը։ Սերժի տակի սովոր։ Չտայեք կերան երեխուս, կերին են երեխուս, Խոսես։ չեն տալի։ Վիժվածքները։ Կամելյոնի նման էլ գույնը փոխելով գալիս ա։ Չի կարելի, չի կարելի, չի կարելի, ինչը չի կարելի, կարելի էր որ տարան երեխուս գլուխը կերան, կարելի էր, կարելի էր որ տարան երեխուս գլուխը կերան։ Դες եք ով տարել։ Ինչ ըրան, ինչ ըրան։ Դες կարելի է խփել։ Հայրիկ ջան, հայրիկ ջան, ոչ մեկ, ոչ մեկ, ոչ մեկ։ Ովքեր այսօր իրենց բողոքի ակցիան էին։ Հայրիկի գեներալ, հենց գեներալ տղայի են սպանել, որ այսօր դուք ճիշտ ա։ Ես ձեզ հետ եմ, ես կիսում եմ ձեր ցավը։ Ինչ ցավ, որ 18 տարեկան երեխուս տարան հոշոտեցին, մինչև հիմա պատասխան չեն տալիս։ Սերժն է հոշոտել, Սերժը, շակալ միջնորդը, Եվրոպան, Համիդուն Ադիրը, շակալները։ Չգիտեմ, ինչ են արել։ Բանդան, բանդան է հոշոտել, բանդան ոհմակը, Ռուփայի Շերժոյի, այդ շակալները։ Դատախազը ունենք, դատա իրավական համակարգ ունենք, էս պետության մեջ, էս պետությունը։ Դարձրել են գլադիատոր շակալները, միջնորդները, Աղբեստերն ու շակալները։ Զինվոր է սպանած վերտալյոտով բերել։ Ասեք չվախենաք։ Առ այսօր չեն կարողանում ապացուցել այս վիժված Ղարաբաղցի Աղբեստերը ողբացան սարիկները։ Գործերը բացահայտվի։ Ուրա, ուրա, 6 տարի է, ես չգիտեմ իմ երեխու մահվան պատճառը։ Ինչքան պիտի լռեն, ինչքան պիտի լռեն այս վիժվածքները, ինչքան։ Չէ, 12 տարի է գիտեմ ով ա սպանել, էդ մարդը սպանա աշխատում ա զորամասում, ձեր նմանները սպանել։ Ինչ լավ, ինչ լավ, ինչ լավ, այսօր ես պայքարում եմ ում համար, ում համար։ Բայց Օրը մի դիակ եմ բերում, օրը մի դիակ եմ բերում։ Խոսաս ուրիշ ոչ մի բան։ Իրանց հետ իրանց լեզվով։ Վիժված խոզերի հետ իրանց խոզերի հետ խոզի։ Մեկը իրանց խոզերի այս խոզի։ Այո, այսօր հենց այսօր փորձեն մեկը, եթե այդքան ռիսկ ունեն, եթե այդքան ռիսկ ունեն, ուժային որ մի կառույցի նախարարը թող փորձի սենցին անցնի։ Գլուխը ոտից տակ եմ տալ։ Բայց իրանք հետնամուտքից են Որովհետև Չի գնամ հետնամուտքի մոտ, չի գնամ հետնամուտքի մոտ։ Մեր տղաներին նայեն իրանք գումարները Չի գնամ հետնամուտքի մոտ։ Ինչ են փախնում, ինչի են փախնում մեզանից, ինչի են փախնում։ Ասելիք չունեն, պատասխան չունեն, թե չեն ցանկանում ձեզ ասել։ Չեն ուզել արյունոտված են, բոլորն էլ հանցակից են մարդասպանների։ Իրանք բոլորն էլ Դուք գիտեք, որ ավելի մենք եք ճիշտ ենք, ուզում, իրանք չեմ ուզում։ սխալ են։ Ես ավելին չեմ ուզում։ Ես իմ տղու 6 սպանողը տարի է, ես չգիտեմ իմ երեխուն, իմ երեխու հետ ինչ ա պատահել, փակ համակարգում։ Չի էլեկտրահարվել, դժբախտ պատահարի զոհ չի եղել։ Ես ունեմ դատարանի վճիռ, վճռաբեկ դատարանի վճիռ։ Ինչ ա եղել իմ երեխու հետ։ Իմ երեխուն 4 օր մահացած հիվանդանոցում պահեցին։ Նախորդ անգամները մտնում էիք կառավարության շենք այդ կերպով բոյկոտելով։ Արդյունք չէր տալիս, որ չեք մտնում։ Հեչ մի մտածեք։ Ոչ մի բան։ Շատ շուտով իրանք երեխեքին որդած բերելու են իրանց դեմը դնեն։ Հայտարարություն ա տվել, որ պիտի հանձնաժողով կազմի 2011 թվականից հետո դեպքերը ուսումնասիրելու համար։ Այդ հանձնաժողովում էլ մենք տեսանք ովքեր են ներգրավված, ովքեր որ ընդհանրապես այս գործերի հետ ընդհանրապես կապ չունեն։ Որպես ինչ են դրանց ներգրավում այդ հանձնաժողովի մեջ։ Գոհար, ես դեռ 31-ին տարի։ Իրանց դուդուկի տակ պարողներին։ հանձնաժողովի Այո, մեջ։ փող են տալիս։